soarele, mă! Incia, mă! Eva! Pani, te rămă dursină? Sună ca agălăb cisătki. Canaz este ares, așa că am te navanțes. Am el băvat să răgim mai atât când arginc. Ne rob? Este bun ce e? Mi-ți zbeș? Ce? Ce normal am înci? Iar mi-e știi de mi mazăr tarva angiraj. Normal nu an normale. Caro când e doamne nici o bandă are. Ies pe din am tun. Tana gurzunem. Հետո քննարկենք, եթե դեմ չես, իմ ջալոց դա է դույի հետ կապված չի, անձնական է, չնայած ուրախ կլնեի, որ է դույի հետ կապված լիներ. Ռոբ, սպասի, կարող է դու ինչ-որ բան ես իմացել, դու կարող է ինչ-որ բան ես իմացել, Ադելի? Ինչ նարեք, որ Ադելն ու Վանը կտիստակ սիրո խաղեր են արե, ես էլ հովանավորել եմ, այդ մասին ես ասում, նարեք, որ ես հլու հնազանդ կրոչը սիրեկանի կարիերայով եմ զբաված, որ դուք ամեն ինչ գիտեք, դու էլ ես իմացել, մի լավցի ծաղել եք ին վրա, ես էլ հիմարի պես կտիստակ ինչ այ կատարում չեմ իմանում, հա, հա նարեք, տենց բան չկա, Ռոբ, ոչ մեկ ոչ մի բան չի իմացել, սխալվում ես. Հենք ու սվորս մեկ չլիտի, նարեք, դու նարեք, դու իմ ընկերն ես, մի քանի րոպե առաջ ասեցիր, իմ հազար տարվա ընկերը, դու բյա ճան չես հարե ինձ ասես, որ ես ամեն ինչին վերջ տաս, դու ամեն ինչ իմացել ես, ու բոլորն էլ իմացել են հիմա, չէի սպասում, նարեք հեզանից, չէի սպասում. Երեկ մոտեցա Վիկայ Սեղանին, ծրարեր դրեց, քեզնից շուտ է եկի, գիտեի գործնականովա, վերցրեցի, բացեցի, շոկի մեջ էի, տենց էդ պահչեղը, որ կամ քեզ ասեմ դրա մասին, ու վաբշե ոնց ասեի քեզ, Ռոբ, հետանասունը, որ ձեռը սրենք է մորդելու էի, բախտը բերեց, որ հիվանդանոցներում էր, Ռոբ, Ռոբ, սպասի. Եվ ջան, ոնց ես, ոնց ես կեզ զգում, մոտ էդ մարդ կա։ Բարև, լավ եմ, մի անհանգստացի, դու ոնց ես։ Ես ոչ ինչ էլի արևս, գնում եմ մոթանավակայան, բայց փոշմանել եմ արդեն, ճիշտ է քո ասածով արեցի, բայց փոշմանել եմ։ Ես պետի մոտըտ մնայի, տենց ավելի ճիշտ կլիներ։ Ամեն ինչ ճիշտ ես արել, կեզ այդ համերգները շատ էին պետք, հետո ես չէի թողնի, որ դու հրաժարվեիր քո երազանքներից։ Ես դժվար պային, էլի իմ մասին ես մտացում արևս, դե դու ուրիշ ես էլի, գնալուց առաջ եք ամոտըտ կնաց է իր, չուզեցը արդնասնան։ Գիտեմ։ Բա հիմա ինչ ես անում արևս, բժիշկներն եկել են, ինչ-որ բան ասել են, մոտըդ մարդ կա։ Նենց ուրախաց համը մոտա, որ արդեն բալատում ես, ես համով ուտելու բաներ եմ բերել։ Այդ էման եկավ, հա,
Հա, շատ լավ է։ Հայման մոր մոտը տան մի տեսակ ինձ հանգիստ եմ զգում։ Մալադեց, կարգին աղջիկա։ Լավ, արևս, կարևորը դու քեզ լավն էի ու շուտ ոտքի կանգնի, հա, ցավը տանը։ Հա, շատ կարգին կին է։ Ինքը որ կողքիս է, հնարավոր չի, որ ինձ հետ ինչ-որ բան լինի։ Վան, դու մի անհանգստացի, քո գործերի վրա կենտրոնացի, առայժմ։ Հևդյան բժիշկը ասաց, որ քո ուտելու ժամն է, պիտի կաթիլային միացնեն, ես էլ քո համար իմ ֆիրմային ապուրն եմ բերել, ուտես, ով շուտ կլավանես։ Լավ կյանքս, դու գնա արդեն հաց կեր, ես էլ արդեն հասնում եմ, բայց խոստացի, որ գամ արդեն առողջ կլինես ու ոտքի կանգնած կլինես, հա՞։ Ես քեզ սիրում եմ ևս, շատ եմ սիրում, շատ-շատ։ Բարի թռիչք։ Քոգնության կարիքը չունեմ, սենյակում էլ մարդ չկա։ Հերիքա դերասանություն անես։ Եվա, գիտեմ, որ շատ վատ բան եմ արել, ես ինձ շատ մեղավոր եմ զգում, բայց ուզում եմ մեղքերս քավել, ամեն ինչ կանեմ, որ դու շուտ ոտքի կանգնես, գոնե այդպես մի քիչ մեղքս կքավեմ։ Ինչի քո մեղքերին թողություն կա, քեզ ներել կա։ Մի հատ ինձ նայ, դարել եմ կես մարդ, ոչ նորմալ շարժվում եմ, ոչ էլ նորմալ ապրում։ Քո պատճառով Վանը էր ես թեքել ինձնից, զսվում էր, մտածում էր հարբեցողը, հիմա էլ չգիտեմ, երբ նորմալ մարդ կդառնամ, որ հրեխուս հետ լինեմ։ Դու կործանեցիր կյանքս էմա, քանդեցիր ամեն ինչ, ես հիմա չեմ ապրում, գոյատևում եմ, այսքան դժբախտությունից հետո, ասում ես, որ մեղքերս կքավեմ, դու տարապելու ես այդ մեղքերի հետ, տանջվելու ես էմա, գնա այստեղից։ Հևդյան, խնդրում եմ, գոնե մի գտավ կեր, Էվա։ Չեմ ուզում։ Ախր դենց չես լավանա, պետք է օրգանիզմդ պայքարի, թե չէ։ Չեմ ուզում, սոված չեմ։ Այս ամամաս Սյուզիկին կթողնի մերոնցից մեկի մոտ, կգա մոտս։ Չեմ ուզում երեխես ինձ սենց տեսնի։ Հետո ինչ իմանամ, ինչ ես լցրել այդ ճաշի մեջ։ Կարող անկերուհիդ խնդրել է, որ այստեղ վերջը ստաս։ Բայց ես նման… Գիտեմ, որ չես վստահում, բայց ես երբեք նման բան չէի անի։ Ոնց եք ձեզ կան, ցավեր ունեք։ Ցավեր ունեմ, բայց առավոտվա նման չեմ, դիմանում եմ։ Հաց կերել եք, չէ։ Հիմա կաթիլային կմիացնենք, որից հետո ջերմությունդ կչափենք։ Գիտեք, չէ, որքան խնդրեցի, անգամ մեկ գտալ չկերավ։ Չէ, չեղա։
Այդպես չեղավ, Էվա ջան։ Դուք ծանր վիրահատություն եք անցկացրել։ Հիմա վերականգնողական փուլում եք։ Պետք է ուտեք, որ համ մեր գործը հեշտացնեք, համ դուք ձեր ուժերը վերականգնեք։ Հիմա ես գնում եմ, անպայման ուտում եք, որից հետո ջերմը չափը կբերեմ, ջերմությունը չափեմ։ Կգամ ես։ Շնորհակալություն։ Տեսա՞ր։ Ես աման ինձ լրիվ ձեռը առի, որոշել է հրեշտակ դառնա։ Հետո ուզում հրեշտակ դառնա իմ սիրելիկին։ Եթե պետք է ասա, բերեք շոու բիզնես, աստեղ դարձնենք, դու այդ գործերից լավ ես հասկանում։ Ես գիտեմ, որ դու իմ համար ամեն ինչի պատրաստ ես, հրեշտակ էլ կդարձնես, աստղել։ Իսկ ինչ ես շուտ եկել, գիտե երեկոյան պիտի գաս։ Կարոտից քաղցրես, կարոտից։ Մի տեսակ արդեն չի կարողանում, ասի շուտ պրծնեմ Գանտուն։ Բայց ոնց որ դու այդքան էլ ուրախ չես, հա, իմ Գանտուն։ Ոնց ուրախ չեմ, ասեմ ավելի, ես երջանիկ եմ, որ եկել ես։ Ինչ կա օֆիսում, ամեն ինչ կարքին է։ Ռոբ, գիտես չէ, այդ Դուրգարյանի կինը… Ահա Դուրգարյանը անունը չտաս մտոս, սրիկա մարդուց եկավ, չեմ ուզում լսեմ նրա մասին։ Ինչի, ինչ ա եղել, ինչ որ բան ա արել։ Հենց հետա, որ ոչ մի բան չի արել, հրաժարվեց ամեն ինչից, հյուրախաղերից հրաժարվեց, կինը հիվանդանություն ա, ինքը պետք ա հետը լինի, հասկանում եմ, դժբախտությունը պատահի, բայց դե մեր բոլոր աշխատանքները, ուժերը, փողերը, լրիվ լցվեց ջուրը։ Այսինքն ոնց հրաժարվեց։ Հենց տենց, լսի, այդ Վանոյին դու շուտ ես ճանաչում, չեմ շում, երբանից գիտես։ Վանոյին, չէ, ես ուղղակի մի տեղ իր ձայնը լսել եմ, դե դուրս եկավ, մտածեցի, որ տաղանդավորը ու շատ առաջ կգնա ու համել օգուտ կբերի մեզ, այսինքն մեզ չէ, ստուդիային։ Ստուդիայից էսի հիշեցի, Նարեկին պետք է զանգեմ, քննարկելու բան ունենք, հեռախոսես կբերես կաբինետից։ Հա, իհարկե կբերեմ։ Վիկտորիա, ասա, որ ես միշտ ճիշտ պահին ճիշտ տեղում եմ հայտնվում։ Օրինակ երեք, եթե ես տանդ մոտ չլինեի, աստված դիտի, թե ինչ էր լինելու։ Այդ ինչ պետք է լիներ։ Չեմ ուզում պատկերացնել։ Լավ, դու ես ասա, Նարեկ, դու Եսայան ասա։ Չէ, Եսայանը շուտ է գնացել, Նարեկն էլ մի կես ժամ առաջ դուրս եկա, բայց չասեց երբ է հետ գալու։ Նենաս ինչ ա եղել։ Ես հետ կզանգեմ, կճշտեմ։ Լսի, կարողա Վանի հյուրախաղերի հետ կապված ինչ որ բան ինչի, հա։ Դու տղերքի հետ պետք է մեկներ, չէ՞։ Օրենքով, հա, բայց ըստ Նարեկի օրենքի, չէ։ Ճիշտ է, մինչև վերջի պահը պիտի ես գնայ, բայց հետո Նարեկը ուրիշին ուղարկեց երթիշների հետ ու ասեց, որ ես իրան ստեկ եմ պետք։ Իսկ թե ես իրան ստեկ ինչի համար եմ պետք, կիմանամ, երբ որ գտնեմ Նարեկին։ Ընդհանրապես, Վիկա, գիտես ինձ թվում է, որ ես պատերի ներսում մի բան եմ։ Ոչինչ, մի նեղվի, խունկ կվառեմ, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Լսի, որ խնդրեմ, այն թղթապանը կկարես ինձ տաս։ Հեն աստեղ վերևնա։ Ոնց չէ։ Շատ ա ցավում։ Ադել, ինչ աղել,
Անց է սպիտակը, ոնց որ սատանը տեսեց ընես, կամ են են քո ասած հրեշտակի։ Ես ինչ որ մեկը սարքելա, ես հաստատ ֆոտոշոփ։ Ֆոտոշոփ ադել, ֆոտոշոփ։ Քո կարծիքով ես ինքան հիմար եմ, որ ֆոտոշոփը իրականություն չէ, կարա տարբերեմ։ Ռոբ, ես քեզ սիրում եմ, դու էդ գիտես, Ռոբ, ու մենակ քեզ եմ սիրում, ես ինչ որ հիմար թյուրի մացությունը։ Թյուրի մացություն։ Քո ասած թյուրի մացությունը ինձ քեզ կյանքիցս շատ սիրելն ու վստահելն է ադել։ Նոր եմ հասկանում, թե ինչ ես արել քթիստակ, քթիստակ, ինչը տեր պակաս, հա՞, ինչ ես ուզել, որ ես քեզ չեմ տվել։ Իմ տված սերը քեզ քիչ էր, ասա, մի լավ ծիծաղեցիք իմ վրա սիրեկային հետ, տենց էր, չէ, ասա, տենց էր։ Չէ, տենց չի, Ռոբ, տենց չի, խնդրում եմ քեզ ինձ լսի, այդ վանն է իմ հետ խաղացել, ուզեցել է ինձ հիմարացնի, որովհետև գիտի, որ ես քո կինն եմ, ինձ օգտագործել է, որ իր կարիերան կառուցի։ Խի տենց մարդ կա, որ քո նման խելացի, քո նման մի քայլ առաջ մտածող, քո նման ամեն ինչից հասկացող մարդու խափի, հավատս չի գալիս, վերջացրու ես խաղերը։ Դուք առաջել եք իրար ճանաչել, դու լավ էլ ճանաչել ես Վանին, դուք սիրեկաներ եք եղել, ես ամեն ինչ գիտեմ։ Մենակ իմ նման հիմարը չէր կարա մտածել այդ մասին, որ քթիստակ ինչեր եք անում։ Խնդրում եմ քեզ, տենց մի ասա, մի ասա տենց, ես քո կինն եմ, ես քո սերն եմ, ես քո միակն եմ, դու ինձ սիրում ես, ես քո ամեն ինչն եմ, Ռոբ։ Վերջացրու ադել։ Ռոբ, ես ամեն ինչը ուղղակի հիմար վրեժի ծրագիր ա եղել, ես ուզում էի Վանից վրեժ լուծեի, ինքը ինձ ցավ ա պատճառել, ու ես ուզում էի իրանից վրեժ լուծեի, խնդրում եմ կներես ինձ, խնդրում եմ, հավատա ինձ։ Զարմանում եմ, թե ոնց եմ ես քո հետ այսքան ապրել ու չեմ ճանաչել քեզ, ոնց կարող եմ ես չտեսնել դու ինչ մարդ ես, այսքան ժամանակ մտածել եմ, որ դու ամենա անկեղծ, ամենա հոգատար մարդն ես, բայց սխալվել եմ, դու լավ դերասան ես, շատ լավ դերասան ես, ես քեզ չեմ ճանաչել, փաստորեն ես կամ էլ ճանաչել եմ քեզ լրիվ սխալ, դու այսքան ժամանակ ինձ օգտագործել ես ու գնացել նորից նետվես սիրած գիրկը։ Զզվում եմ քեզանից, ավ։ Ես բանի քեզ ինչքան շատ ասիրում, որտես օթից էլ անակնկալները անում։ Բժշկուհը հետ զրուցում էի, տեսնեմ առաքիչը քո պալատն ա փնտրում, տես ինչ սիրուն են, ասեց որ ամուսնուց ա, մուշքրաշմեն խնդրացի ծաղ կաման բերի, մենակ ես բուջուրը գտավ, ոնց ես է։ Ով գիտի դու ես պատվիրել, ասում ես Վաննա ուղարկել, որ սիրտս մի քիչ փափկի, քեզանից ամեն սպասելի ա, չգիտեմ ինչի հավատամ, ինչ ինչը։ Չէ Վջան, ասնիվ խոսք, գիտեմ որ վատ բաներ եմ արել, բայց հավատա, որ էլ ստին ընդունակ չեմ։ Ախր ոնց հավատամ եմ, ինչքան վատություն ես արել ինձ, քանի օր խմացրել ես, քնացրել ես, տունս մտար, այդքան դժբախտություն բերեցիր, ու հիմա ասում ես հավատա։ Էվջան, գիտեմ որ շատ դժվար է, բայց հավատա, որ ամեն անգամ այս խոսքերդ փշի պես ծակում ա սիրտս, ենքան եմ ուզում, որ ինձ մի հնարավորություն էլ տաս։ Գիտես հեշտ է մտերմությունը փչացնել, դառնալ թշնամու նման օտար ու գալ ասել մոռացի։ Գիտեմ որ հեշտ չի, գիտեմ որ սխալվել եմ, վատ եմ արել, կներես, չեմ ներում ինձ, որ կասկածել եմ քեզ, որ հավատացել եմ այդ ստոր ադելին, բայց հավատա, որ զղջում եմ, ամեն ինչ կտամ, որպեսզի մեր մտերմությունը վերադարձնեմ, խնդրում եմ, ինձ ևս մի հնարավորություն տուրև։ Ռոբ, ես քեզ սիրում եմ, խնդրում եմ, հավատա ինձ, ես առանց քեզ չեմ կարա ապրեմ, ես չեմ կարա առանց քեզ մնամ։ Դու որ այդքան բանը ծրագրել ես, դու ամեն ինչ կարող ես, ես ուզում էի դու երջանիկ լինես, ադել, իմ աշխարհը քո շուրջն էր պտտվում, ուզում էի ամեն ինչ քեզ տամ, ու տալիս էի, ինչը տեր պակաս, բայց դու ինձ թեկուկիս խփեցիր։ Ես մտածում էի մենք
լավ ընտանիք կլինենք, երջանիկ, անբաժան։ Մենք հիմա էլ կարանք լավ ընտանիք լինենք, երջանիկ ու անբաժան։ Բա ես, ես Ադել, եսի ոնց մորանամ, լավ էլ երջանիկ եք, ես պահին իմ ասին չէ իր մտացում։ Չէի մտածում, ոչ մեկի մասին էլ չէի մտածում, որովհետև ես իմ վրեժի ծրագիրն ունեի, ու ես նրա մասին էի մենակ մտածում, որ իր կինված վիճակում այդ ինձ երջանկացնում այդ, ու որ մեռի, ավելի երջանիկ կլինես։ Ինչ ես ասում, դու լրիվ հոգեկան ես, իսկ ինչ հրեշ ես դու, իսկ ում հետ եմ ապրում ես, դու հրեշ ես Ադել, ես երեխայի ուզում, ես ուզում է երեխա ունենենք, տնից երեխը հոտ գար, համ հոտ լներ։ Իսկ ես երեխա չեի ուզում, հիմա էլ չեի ուզում, չեմ ուզել, երբեք էլ չեմ ուզել ու մանավանդ քեզնից։ Ու ես միշտ ամեն ինչ արել եմ, որ երբեք չհղիանամ, որովհետև ինձ երեխա պետք չի իմ պլանները կխանգարեն այդ երեխեն, ինձ լրիվ ուրիշ բան է պետք, ինձ լրիվ ուրիշ բան։ Հա, դու էլ մտածում էիր, որ մենք երեխա կունենանք ու ավոր երջանիկ ընտանիք կլինենք, չէ, բայց դա չի եղել ու չի լինել… Էրիկա, սուս մնա Ադել, զզվում եմ քեզանից, երեսը չեմ ուզում դեղամ։ Մտքերս շատ խառնում, չգիտեմ որը արեցի, որը թողեցի, մի խոսքով հետ այդ ամեն ինչը պետք է շատ արագ կազմակերպել։ Նա, որ մի բան դժվարանամ կասեմ, Նարեկ ջան։ Հա, այդ տուրը կարող է շուտ անցնի, թե չէ ինքան զբաղված եմ, որ ինքան խառնում, որ մեկը կողքից մի հատ մի բան ասեց, հաստատ ուղեղս թափել է, Ռոբինն էլ հետ է։ Վիկան։ Վիկա։ Վիկան ստեղ ինչ կապում։ Տարիքս, դու ստեղ ես, թե որտեղ ես։ Չէ, Վիկան ոչ մի կապ չունի, ուղղակի տեղում չէր, ասեց, որ դու էլ անտրամադիր ես։ Ալեքս, կարող է ինչ որ բան կա քո Վիկայի մեջ, մի տեսակ դու քեզ նման չես։ Չէ, Նարեկ ջան, ոչ մի բան էլ չկա։ Մի խոսքով, Վիկան լավ աղջիկ է, խելացի, լուրջ, նայ, հանկարծ չնեղացնես իրան, ինքը շատ երկար տարիներ աշխատում է մեզ մոտ, որ Ռոբն էլ է իրան շատ հարգում, ինչ վերաբերվում է տեղում չէր, զանգեց խնդրեց, որ այսօր շուտ գնա, իրան լավ չէր զգում։ Դե երևի ինչ-որ բան կերել թունավորվել է, կամ կանդիցիոների տակ մրսել է, դու են ասա, Ռոբը այսօր էլ չի գալու։ Այո, լսում եմ։ Ոնց եք ծնցկում, ջերմությունը պետք է որ իջած լինի, լավ եք, չէ հիմա։ Լավ եմ, գլուխս էլ առավոտվան ման չի ծամում, բայց ոտքերս չեմ կարողանում շարժել։ Դա ոչինչ, ծանր վիրահատություն եք տարել, քիչ-քիչ կկարողանաք քայլել, ժամանակի ընթացքում ամեն ինչ կստացվի, կարևորը անցել է արդեն դժվար մասը։ Այսօր վերջապես նորմալ կերել է, ուժեղը մեր Էվան շուտ ոտքի կկանգնի։ Անպայման, իհարկե կլավանա ու դուրս կգա, կողքի սենյակում կլինեմ, կանչեք ինձ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Առողջություն ձեզ։ Դու էլ գնա, ես լավ եմ, գնա երեխեքիդ հասի։ Չէ, չեմ գնալը, հարևանումս խնդրել եմ, որ երեխեքիս մի քանի օր տիրություն անի, ես էլ կսպասա մինչև Վանը գա, կամ կգնեմ քո կողքից, երբ որ կքնես, գործերս կանեմ ու շուտ հետ կգամ, հմ։ Մամ, մամ ջան, ո՞նց եք, Սյուզիկը ո՞նց է։ Մենք լավ ենք, բալես, քո համար եմ անհանգիստ։ Տեղս չեմ գտնում, ուզում եմ դուրս գամ, որ գամ, չեմ կարողանում, Սյուզինը անթատ մոտս է, ասեցի Սոնային կանչեմ գամոտը, չհամաձայնվեց, ասեց ուր գնաս, հետդ գալու եմ, խափել ասել եմ, դու Վանի հետ մեկնել եք հյուրախաղերի, մեկ ուրախացավ,
Մեկը տխրես Հոյան հետները չեք տարե։ Հենց քնի, ես ունային կկանչեմ ու արա կգամ մոտըդ։ Ես լավ եմ, մամ, մի անհանգստացի։ Դու ամեն ինչ արա, որ Սյուզիկը ոչ մի բան չկասկածի, լավ։ Նենց եմ կարոտել երեխում, ուղղակի չեմ ուզում ինձ ես տեսնի։ Մամ ջան, որ մի քիչ լավ զգամ, կասեմ կբերես, լավ։ Ես շուտ զանգում եմ ամային, հարցնում եմ քեզանից։ Սիրտս կտոր-կտոր ալինում, որ այսպես երկերս ծալած նստած եմ։ Լավը, որ եմ ամոտը տամ։ Լավ, մամա ջան։ Բան։ Պրոֆեսոր մի քիչ զբաղված է, ինչ կա ինձ կարաս ասես։ Լավ, շատ լավ, դեն շարունակի։ Հետ անասունին պտի ինենց անենք, որ չկանը բապշը թպրտա, ես ոտը չէ պտի շնչի։ Ոյ թղթե, որ ավակում ես, դատարանում են նույնց ես չէ պտի ինք ենդը թպրտա, դենց անարժաններին պտի պատժենք։ Եվ, թե որ նորությունընի, զանգարի սպասվում, լավ, հաջող։ Հաստաբաններ, հետույի գործի վրով լիքն նյութ հավակել, հետրան պտի սխմինք պատին, ենց ներ չպտի թպրտան։ Ես մին բագաս, ես մարդու անունից ոգտավես տարներ շահունակ, հետույի իրայ անունը գետնով տաս, ապեց ասենք, թե ինչից եմ զարմանում, աշխարը պոխվել է, ոչ մոքրություն կա, ոչ պատի, ոչ թասիպ, կա տենց բան, դրա համար էլ այսօր ոչ մեկի չես կարող վստահես, մտածում ես, որ վաղը մի վատություն անելու։ Ռոբը ոնց որ խառնա, հա։ Հա, այսօր մի քիչ խառնա, բայց գործնական պահերով չէ, ես զանգեմ տենամ որտեղ։ Ալեքսնա, չեմ վերցնելու, ուտենք չեմ վերցնելու, դու էր մնում ասել ես ինչ անել, զրկլար։ Հաստորեն, որ ուզում ես դու էլիս լավ խմում, հետո չասես խմողները սենց նեց, խիտ զանգիրին չես պատասխանում, անանգստանում եմ։ Որտեղից իմ ասարվես տեղ եմ։ Հազոտ տալու անգերետ եմ, ռում, կաղա չգիտեմ լավին որտեղես, վատին որտեղես լինում։ Հրոբ ջան, ցավը տանեմ, դու այդ մարդը չես, որ թվլողս, դորս արես իրավիճակից, ինչ կարամանում ես կպում, ինչով քեզ օգնեմ։ Նա նարեք, տատահում է, քեզ թվում աթե դու ամենակարող, ամեն ինչ տեր ես, ամեն ինչ ունես, դու անում, դիրկ, ընկերություն։ Մեկ էլ ու դանակով թիկուկից տխպում են։
Ինձ թվում էր, թե ես այդ ամեն ինչ ունեմ։ Սեր, ընտանիք, ամենակարողը։ Բայց այդ ամեն ինչը փոշի դրավ։ Մի վարկյանում։ Դու ես ամեն ինչում ոչ մի մեղք չունես, Ռոբ։ Ես մեղք չունեմ։ Ես չեմ մեղավոր, Նարեկ, որից երեխը նման վրցրին, որից խապին, մեզ հիմարի տեղ դրին։ Ես ադելով էի ապրում, ադելով էի շնչում, ստեղծագործում։ Բայց ադելին, այդ մարդում միան պետք էր, որ ինձ անում ինքը իր սիրածից չգինեմ, հին սիրածից, նոր սիրածից վրեժ լուծեր։ Դա պետք էր մենակ փող, դիրք, մնացածը կոպեկ չարժեր։ Ամեն ինչ լավ կլինի, Ռոբ ջան, ես ամենին ուրիշ տեսանկյունից նայի։ Լավը, որ հիմա իմացար, ավելի երկուս ժամանակ անցնել ավելի վատ էր լինելու հաստատ։ Բայց ես էս ամեն ինչին արժանեմ, Նարեկ, ամեն ինչ կսպասեի, բայց որ Ադելը… Ինձ մի բանն է հանգստացնում, Ռոբոր, ես ամեն ինչը ճիշտ ժամանակին էր, ոչ շարունակվեց ես ամենը, որ իմացար կողքինը տողա։ Իսկ այդ վանը, որ եկավ, ես տղեկին կասեմ իրա հարցրը շատ արագ գրուծեմ։ Չէ, Նարեկ, մոռացիր, վանին կպնել պետ չի, դա իմ անձնականն է, և հետո դա ստուդիային էլ է խանգարելու, պետք է, որ ոչ մեկ չի իմանա այդ մասին, վանը իմ անձնական թեման է, ես կխոսեմ։ Բայց վանը պետք է պատասխան տես ամեն ինչին։ Նարեկ, դա իմ անձնականն է, մեկը որոշեմ։ Լավ, Ռոբ ջան, ոնց ասես, իսկ հիմա վերկաց գնանք, տոն խնդրում եմ քեզ, Լիլիկա, վերկաց։ Գնանք, բայց տուն չեմ ուզում գնամ, գնանք հյուրանոց։ Ադելին ասել եմ, իրերը հավաքի գնա, որ իրա համար ոնց ուզում է ալ։ Վանի համերկները դենց հաջող են անցել, դուք նենց արժանի եք հաջողության, Էվջան, այ կտեսնես ամեն ինչ լավ կլի, հենց երկորից կա դել արդեն քեզ ավելի լավ կսկաս, ավելի ապակին բաց կլինես։ Այնքան հեշտ է կողքից ուրիշների մասին խոսել, գնահատականներ տալ, բայց երբեք իրականում ոչ ոք չգիտի, թե դու ինչ ես մտածում, ինչ ես ուզում, ինչ ես ուզում։ Էվջան, հավատա, որ շատ լավ հասկանում եմ, իմ կյանքում էլ քիչ դժվարություններ չեն եղել, բայց գիտես, ամեն ինչ անցողի կա, և տխրությունը, և այդ դժվարությունը, ամենը անսպասելի տեղում, և որ մտածում ես էլ ճանապարհ չկա, մեկ էլ տեսնում ես Աստված մի դուռ բացել։ Սպիերը ուշ են լավանում եմ, վերքեր կան, որ չեն էլ սպիանում, ես մեր կյանքի ամենադժվար շրջանն է, ինչքան վատ բան կար, որ կարող էր լինել եղավ, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Գիտեմ, որ շատ դժվար է,
Գիտեմ, որ արժանիչ եմ, բայց շատ եմ ուզում, որ ինձ ներես։ Ամբողջ սրտով։ Ինքան շատ եմ ուզում, որ ինձ ներես։ Եթե մի օր կարողանաս ինձ ներել, ես աշխարհի ամենաերջանիկը կլինեմ։ Թեև գիտեմ, որ արժանիչ եմ, բայց շատ եմ ուզում, որ դու ինձ ներես, ամբողջ սրտով։ Հեռախոսը տանջատել ես, որ զանգերիս չպատասխանես ու թռչնակի թեթ մենակ մնաս, հա? Դու ինձ լավ չես ճանաչում, Վան, ամեն ինչ դեռ արջևում ա, դու ինձ լավ չես ճանաչում, Վան, որտեղ երկուսը ընդեղել երեքը, դու ինձ լավ չես ճանաչում. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվա Դուրգարյանը որտեղ է պարկած։ Կներեք, այս ժամին տեսակցություններ չեն թույլատրում, չեք կարող տեսնել։ Բայց ես ախր իրա քույրն եմ, ես նոր եմ իմացել, որ ինքը դե որ դժբախ դեպք ա պատահել, ես խոստանում շատ արագ։ Լավ, մի վարկյան։ Ա, երրորդ հարկ, 305 սենյակ, խնդրում եմ մի քանի րոպե, լավ։ Հա, շատ արագ։ Բարև։ Ես Ադելն եմ, Վանի սերը, ավելի ճիշտ միակ սերը։ Ափսոս, շատ ափսոս, չենք հասցնի ծանոթանալ։ Ադելը շատ չապանցավ, ամեն ինչ սպասում էի, բայց որ դանակով մարդու վրա հարձակվի, չէի սպասում։ Մենք էլ ենք շոկի մեջ, ես այն ջան, ամեն ինչ կանեմ, որ օգնեմ քեզ, չգիտեմ ինչքանով ստացվի։ Գիտես, ես օրենք սիրող մարդ եմ, բոլորս էլ պետք ա ստանանք մեր պատիժը, եթե մեղավոր ենք։ Ռոբ ջան։ Հա ջան։ Գնացեիք։ Եվ ոնց որ ասում էիր, Վանի կինը շոկեր վիճակում ա, հրուշքի չի եկե, իսկ են մուսկինն էլ ձերքի վնասվածքներ ունի, բայց կյանքին ոչ մի բան չի սպառում։ Գոնե դա է ուրախացնում, որ չեն տուժել։ Այո, Ադել, այն կինը, այն կինը մեղքեր, ջահել կին, փոքր երեխա, շոկից երբ ա դուրս գալու, ինչ են ասում։ Բժիշկները հլը ոչ մի բան չեն ասում, ասում են ջահել օրգանիզմը, պետք է լավ լինի, տեսնենք։ Հուսանք, հուսանք լավ կլինի։ Do it.
Ես երաշ չի։ Չէ, երաշ չի։ Երեխում եմ կարոտա է։ Ամպերի, ինչ ամպերի, ես կեզ կտանեմ, երեխում ոտ էլ կտանեմ, ամեն տեղ կտանեմ, կգրեմ կիրել էդ կկայնեք, ես կեզ կկարացնեմ, ես կեզ կտարցնեմ աշխարի ամենա երջանին կինը, արենս։ Ու, ոնց էի կարոտել, ես կեզ շատ եմ սիրում։ Էդոյի առազներից հազիվ պրծանք, բայց դու… Հրոպ ես… Հիմա ինչ ես զգում։ Հիմա լրիվ չեմ կարա նկարագրեմ ինչ եմ զգում, բայց զղջում եմ։ Ես քո հանդեպ իրավունք չունեի տենց վարվել։ Բայց վարվեցիր, չէ։ Հա, բայց ես չեմ ուզեցել, ես չեմ ուզեցել քո ընտանիքը խառը։ Ես չեմ ուզեցել, որ դու վատ վիճակի մեջ հայտնվես, ես դա դիտավորյալ չեմ արել։ Ադելը ամեն ինչ լավ պլանավորել էր, նախորոք, որ ես ընգնեմ այդ ծուղակը, ու ընգա, ես էլ չհասկացավ անձ, բայց ընգա այդ ծուղակը, ես երբեք չեմ ուզեցել, որ դու քեզ վատ զգաս, որ իմ կինը իրան վատ զգա, հավատա։ Կներ ես Հրոպ, եթե կարաս։ Ես դուրս եմ գալիս պրոդակշնից։ Ու շնորհակալ եմ քեզ ամեն ինչի համար, այն ամենի համար ինչ որ դու արել ես։ Ու մի քանի ամսվա ընթացքում ես կփոխատուցեմ քո բոլոր առած ծախսերը։ Ճիշտ որոշում ես կայացրել, որ հեռանաս պրոդակշնից։ Մեր ճանապարհները այստեղ վերջանում են։ Ու թող էլ չխաչվեն։ Լավ կլինի մենք ինչ-որ ժամանակ իրար չտեսնենք։ Իսկ փոխհատուցել ինձ ոչ մի բան պետք չի։ Ես դրա կարիք չունեմ։ Հետո կյանքը ցույց կտա, ինչ կլինի։ Сквозь чуждые следы, сквозь расстояния, по собственным слезам и по следам. Տեսնուես, Ռոբի, արտակարգա, սրա նմանը չկա։ Բինա, ես երիտասարդի որտեղ ես ես ճարել, կարող է դու ինքը… Խանդում ես, Ռոբի։ Չէ, ուղղակի վատ փորձ ունեմ։ Չէ, Ռոբի, դու կարող ես հանգիստ լինել, ինձ առաջվա պես դուր են գալիս ձեր ու տգեղ ու գործնական տղամարդիկ։ Էդ ես եմ ձեր տգեղը։ Վիգա, ես չէ կատարվում, սենց չպտի լիներ։ Չգիտեմ, ես անկեղծ ամեն ինչ ստուգել եմ, սենց չպետք է լիներ։ Դե գնագոն է վարակույրները բացի թո լուսավորվի դահլիճը։ Հավ, հիմա։ Բարև բոլորին, ես ուզում եմ մի գաղտնիք բացահայտեմ։ Գալով ես այն պրոդակշն, իմ կյանքը ամբողջովին փոխվեց։ Գիտեք ինչի։
որովհետև ես հանդիպեցի աշխարհի ամենասիրուն, ամենախելացի ու ամենակամակոր աղջիկը։ Ու քանի որ ինքը մերժում է իմ հետ հանդիպումները, որոշեցի բոլորի ներկայությամբ խոստովանեմ։ Բիկա, ես չես սիրում եմ, սիրում եմ քո հայացքը, քո ժպիտը, քո ուրախությունը, քո կատակները։ Երբ առաջի անգամ ես քեզ ջրեցի ու մենք տարբեր ճանապարհներով գնացինք, ընդամենը մի քանի ժամ հետո մենք հանդիպեցինք ստեղ։ Ու ես կարծում եմ, որ դա մեր ճակատագիրն էր։ Վիկ, ես կուզեմ, որ էլ երբեք մենք տարբեր ճանապարհներով չգնանք։ Միշտ եկի կողքիս։ Ախր ասում է, չէ իրանց մեջ մի բան կա։ Ալեքսը Հայաստանի բոլոր լավագույն հարսանիքներն է կազմակերպում, բայց ձեր հարսանիք անձամբ ես եմ կազմակերպել։ Ու շատ էլ ճիշտ կանես։ Երիտասարդների երջանկության համար ամեն ինչ պետք է անել, չէ՞ Ռոբի։ Ռոբի, ճիշտ եմ, չի ասում Ռոբի։ Դե քանի որ արչևում ծանր նախապատրաստական օրեր են սպասվում, ես կարծում եմ պետք է լիցքաթափվել։ Ես քեզ մի շատ լավ տեղ եմ հրավիրում, Ռոբի։ Բինա, շնորհակալ եմ նախաձեռնության համար, բայց ես որ տրամադրություն չունեմ, ալի ուրիշ անգամ։ Չէ, Ռոբի, դու ինձ գիտես, ուրիշ անգամ չկա։ Ես քեզ խոստանում եմ, որ գնանք ինչ որտեղ, ես քո տրամադրությունը կբարձրացնեմ։ Դե որ երաշխավորում ես, փորձեք։ Ուշացաք, կարող է մեքենաներ փչացել, թե դուք էիք փչացրել։ Այնքան ուրախ եմ, որ ձեզ այդ երջանիկ եմ տեսնում։ Գնալ ես, մոռացի, այդ արդեն անցյալ։ Շատ շնորհակալ եմ քեզ, քո շնորհիվ է, որ ընտանիքս հիմա իմ կողքին։ Լավ հերիք հա, այս սենտիմենտալ բաները եկեք վերջացեք, ես սրտիս թուլ եմ, եկեք նշենք։ Մինաց։ Ռոբի, у нас получился романтичный вечер. Մոմերը լինեին, լավ կլիներ։ Դե թող լիներ, ինչ կլիներ, որ ես որ դեմ չեմ, Մինա։ Լսի, բայց այդ երիտասարդը շատ լավն էր, դուրս եկավ։ Բա որ ասում եմ, ասում ես չէ, չէ, դա մեր զբաղված ես այդ պատանյակով։ Չէ, ես դա չեմ ասում, այդ որ աշխատանքի տեղը սեր էր խոստովանում, բան։ Գիտես, բայց մարդ հավես ունենար ու ժամանակ սիրահարվեր։ Մինա, քո հավեսը միշտ տեղը։ Դու որ այդքան թռնում ես այստեղից այնտեղ ու չես օգնում, դու ամեն ինչ հավես էլ կունենաս, քո համար ինչ։ Հա, Բինա, այն որ ասում էր ծեր ու տկեղ երեք, ինձ նկատի ունեիր։ Լավ, սրտիդ մոտ մի ընդունի, դու ինձ համար միշտ էլ գրավիչ ես։ Դե որ ես կես համար
Մինչև հիմա գրավիչ եմ։ Կարող է նորից փորձենք մի բան ստացվի մեր մոտ։ Ты так думаешь? Не поздно? Ճիշտ որոշումներ կայացնելու համար երբեք ուշ չէ։ Եթե դու մի քիչ փոխես քո անկայուն բնավորությունը, ես էլ մի քիչ ուրիշ ձևի նայեմ այդ ամեն ինչին, միգուցե մեր մոտ ստացվի։ Չգիտեմ, չգիտեմ, Ռոբի, բայց կյանք առած ինտրիգները այնքան անհետաքրքիր է։ Ես լրիվ լուրջ եմ ասում, Մինա։ Ես էլ։ Այսինքն։ Այսինքն ես չեմ փոխվել։ Ուրեմն ես պետք է սովորեմ քեզ սիրել այնպիսին, ինչպիսին կաս։ Դե լավ, մի արժե զրկի այդ բառը, դու ուղղակի վախենում ես միայնակ ծերանալուց։ Բայց ի՞նչն է խանգարում ինձ ծերանալ ուրիշի կողքը։ Ադելի դաս։ Բայց ես դրա մասին կմտածեմ когда-нибудь, может быть, на досуге. Չանաս ու շատ չկարոտես, լավ։ Լավ, բայց ինձ թվում է վաղը առավոտյան դու ես ինձ կարոտելու, որովհետև ես աշխատանքի չեմ գալու ու շատ ավելի կարևոր տեղ ունեմ գնալու։ Ու կարելի է իմանալ, թե ուր ես գնալու։ Իհարկե։ Հարսանյաց սրահ, զգեստ ընտրելու։ Ու ի դեպ մենակ եմ գնալու առանց քեզ։ Էդ ինչի՞։ Ոյ, Օլեքս, ոնց որ հետո մնաց լինես, կյանքում չես լսել, չի կարելի, որ Փեսան հարսանիքից առաջ հարսին զգեստով տեսնի, դրա համար մենակ պետք է գնամ, հետո պատկերացնում ես ինչքան խունկ պետք է ծխեմ, որ այդ դժբախտությունից մենք դուրս գանք։ Վիկա, դու էլ մի ասա, որ Փեսան ես եմ։ Ոյ, Օլեքս, լսի, չես հասկանում, չի կարելի, հետո ինչ-որ մի հատ վատ բան է լինելու մեր հետ։ Իտես ես Ես կյանքում քեզ հանդիպելուց վատ բա հաստատ չի կարա լինի։ Բա ուշ չի, կարես հրաժարվես, կարես չամուսնանաս։ Չէ, ուշ է, շատ ուշ է։ Բայց դու ինձ ուրիշ բան ասա, ինչ որ մի հատ սոցիալական կայքով չես կարա, նկարները ուղարկես, գոնե տեսնեմ։ Ոյ, Օլեքս, չէ, չի լինի։ Համել հնարավոր է մենակ չգնամ, խավար կնոջս հետ գնամ։ Ոխ, որպես էլի։ Այդ մարդիկ մեգրամիսի մեջ են, հաստատ քո ավեցը չունեն։ Ու Ռոբի ականջից հեռու կարող է Բինայի ճաշակով մի բան առնես։ Չէ, հանգիստ եղի, հաստատ քո ճաշակով կլինի։ Բինա, Բինա, էլի չկա, Ռոբի, ты уже встал? А я уже соскучилась. Մտածեցի քեզ չխանգարեմ, դուրս եկա, կներես, նախաճաշել չպատրաստեցի. Որոշեցի գամ մեր սրճարան, մի հատ սուրճ խմեմ, մինչև դու արթնանաս։ Դու չես փոխում, Բինա։
Արիտուն, ես բուդուշ դայց։ Հալո։ Դո ինձ հետ գործ ունի կայմարդ, ես կեզ ժամից աեռապորտ լինեմ։ Երկու ժամից թրիչքս է։ Սո, վերջացա, դիակերտան։ Ռոբի, Ռոբի չես պատկերացնում եմ տեսել, սպասի։ Ինչ որ հայտնի դեմք, հա։ Դա, համը, դա, ես կորը բոտո։ Ասում իր չի հավատում, հայ ինքը շատ նմանա, մի ռոպե սպասի կուղարկեմ, պտաշտի։ Ադին վ ադին։ Նի մոժետ բյթ։ Հալո։ Բարև ձեզ, պարոն Ասատրյան, շատ կներեք, որ այսքան շուտ անհանգստացնում եմ, Ռոբերտ Եսայանն է։ Ձեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Լսում եմ, ասեք։ Ձեր գողին հայտնաբերել եմ, այն որ ինձ շատ նման էր, նկարն էլ արդեն ուղարկել եմ։ Ինքնա, բայց որտեղ է։ Ինքը օդանավակայանում, մեկնում է Մոսկվա։ Լավ։ Բողոսյան, սպեցին հավակի գալիս եմ, կասեմ ուր են գնում։ Ես քեզ սիրել եմ, քեզ նվիրել եմ, իմ սիրտը ու հոգին, բայց սերս քիչ էր, կամ էլ ոչինչ էր, չմնացիր իմ կողքին, ինչ էլ անեմ հիմա, սիրտս չի հովանա, բայց քեզ ներում եմ, ու լուր մերվում եմ, որ սերը կար ու չկար։